Հարգելի դատարան, ներկայացված հիմնավորումներից շատերին դուք ինքներդ ծանոթ եք, տեղյակ եք, դուք ինքներդ ձեր մեջ գիտեք, որ այդ հիմքերը առկա են, հարգելի դատարան։ Դուք ինքներդ գիտեք, որ այս գործի քննության ընթացքում դուք շատ հազվադեպ դեպքերում եք որպես դատարան հանդես գալիս, այլ հանդես եք գալիս հենց կոնկրետ բարձրագույն դատարանի խորհրդի կողմից նշված ձևակերպման իշխանություններին ցանկալի դատարան։ Ինձ համար զարմանալի է նաև այն հանգամանքը, որ համանման փաստական հանգամանքների առկայության դեպքում մասնավորապես պարոն Մխիթար Պապայանի կողմից ինքնաբացարք հայտնելու դեպքում այն պարագայում, երբ որ որևէ դատավարական կարգավիճակ չուներ, մեր դատավարական հակառակորդները պնդում էին, որ այ տեսեք ձեր կայացվելիք ցանկացած դատական ակտ կարող է կասկածի տեղի տալ։ Իսկ այս պարագայում, երբ որ դուք իմ գործընկերոջ նշած հիմնավորումներով ոչ միայն առնչություն ունեք, այլ ուղղակի ձեր ցուցմունքների տված նախաքննության ընթացքում տված ցուցմունքների հիման վրա է այդ գործով նման իրավաբանական գնահատականներ տվել, դուք եք ուղղակիորեն բերել այդ կապը, նշել, որ այս քրեական գործի հետ ձեր նկատմամբ ճնշում է կատարվել, այս պարագայում այս գործով ձեր կողմից կայացվելիք ցանկացած դատական ակտ, նույնիսկ ձեր դատական նիստերի տալիչ մտնելը կասկած է հարություն անձանցմանց, որ դուք այս գործով օբյեկտիվություն չեք կարող ցուցաբերել։ Ես ևս, հարգելի դատարան, միջնորդում եմ ձեզ հայտնել ինքնաբացառ և, ինչպես նշեց իմ կոլեգան, հեռանալ սույն գործով վարույթից։ Դա ոչ միայն կօգնի այս գործի քննությանը, այլ ձեր վարույթում այլ քրեական գործերի քննությանը կօգնի։ Ես ակնհայտորեն զգում եմ այդ կաշկանդվածությունը այս քրեական գործը ստանալուց հետո ձեր մոտ այլ քրեական գործերով կայացված ձեր որոշումից։ Դուք ցանկացած այլ գործով որոշում կայացնելուց մի պահ մտածում եք, իսկ միգուցե այն որոշումները բերեն և օգտագործեն այս քրեական գործով, ու այն գործերով ևս մեղադրյալների որևէ իրավունք չեք ապահովում, հարգելի դատարան։ Ձեր դատավորի որպես որակը, որը ըստ իմ գնահատմամբ վատը չէ, այս քրեական գործը ստանալուց հետո, քանի որ դուք չեք իրականացնում արդարադատություն այս քրեական գործով, մնացած գործերով ևս նվազել է, հարգելի դատարան։ Օգնեք ինքներդ ձեզ ու օգնեք այս գործի օբյեկտիվ քննության, ու խնդրում եմ հայտնել ինքնաբացառ։ Պաշտպանության կողմից